Սկսելու ենք առիթմիայից, կասեք այն ինչ հիվանդություն է իրենից ներկայացնում։ Սրտի ռիթմի խանգարման մասին է խոսքը, որը հիմնականում պատճառ է արտասրտային այլ խնդիրների, եթե կառուցվածքային առողջ սրտի մասին ենք խոսում, սակայն շատ տարածված խնդիր է այսօր մեր իրականության մեջ, հիմնականում երևի սթրեսների արդյունք։ Իսկ ինչ հիմնական ախտանիշներով է ի հայտ գալիս։ Սրտի անկանոն աշխատանք, սրտի արագ աշխատանք, սրտխփոց, տագնապի զգացողություն, լինում է նաև սրտի դանդաղ աշխատանք գլխապտույտների տեսքով։ Տարատեսակ են արիթմիաները և ամեն արիթմիան իր բնորոշ ախտանիշն ունի։ Իսկ որոնք են հիմնական առաջացման պատճառները։ Եթե կառուցվածքով, կառուցվածքային առողջ սրտի մասին ենք խոսում, պատճառները առաջին տեղում էնդոկրին հիվանդություններն են, վահանաձև գեղձի դիսֆունկցիան, անեմիաները, սակավարյունությունները, բորբոքային սուր խնդիրներ օրգանիզմում։ Կարծես սիրտը ահազանգում է, որ ինչ որտեղ խնդիր կա և այստեղ, քանի որ մեր օրգան համակարգերը իրար հետ փոխկապակցված են, մի խնդիրը բերում է մյուս խնդրի, մյուս օրգանի դիսֆունկցիայի։